Մարտմա իլգնոջ եկիրենց էշը հեծած լերնային ճանապարով թեպի Բիտլիս կերթային։ Երբ անընց թիմած հայտնվեցավ գույր տղամարտմը, որ խարխապելով գկալ էր։ Ամսինը գնոջը ըսավ. Աստած քեզի երկու աչք տված է, իչիր և ոտքով քնա, գույրը թող իշուն նստի։ Կինը պատասխանեց. Գույրը խորամանկ կերևի։ Եգուր սոսը պուս անցնինք քով է։ Պարձամուսինը խղջած գույրին և ուզեց, որ ան էշով երթա։ Գտեսնես արդեն իր ոտքը վնասած է, իչիր, թող իշուն նստի ըսավամուսինը։ Գինը էշեն իչավ և գույրը տեղավորվեցավ ամուսինին գողքը։ Գինը քանելով, իսկ տղամարդիկ էշը հեծած կացին, մինչև վերջապես քաղաք հասան։ Դեղ հասնել են ետք ամուսինը թիմելով գույրին ըսավ։ Հասանք Բիտլիս, հիմա պետք է բաժնվինք, իչիր։ Իչնեմ, զարմացավ գույրը, ինչ է, գուզեք էշս ցերքես առնել։ Գինը զգաց գույրի խորամանկությունը և բորաց, հիմա ամուսինս։ Իչիր հաջիս կգրգներ ամուսինը, կեսի խղճացի և էշովս մինչև կաղակ պերի, հիմա գու ճամհողտ կնա։ Գույրը սկսավ գորգորալ, մարդիկ հավակվեցան։ Գույրը սկսավ մարդոց բատմել իր հորինած բատմությունը։ Ամուսինը սկաց, որ մարդիկ գույրի խղճալով ավելի շատ անուր կհավատան։ Գնոջը ասավ, թունջիշտ էիր, ես սխալ կործեցի, թողեշը իրեն մնա, եգուր երթանք։ Չիշտ ես, պատասխանեց գինը, երթանք։ Այս ասելով, գույրը անմիջապես բղավեց։ Սկիզբը գուզեիր էշս կողնալ, հիմա էլ որոշած ես գինս կողնալ։ Իսկ գինս ողջ առողջ տղամար տեսած է և այլևս չուզեր գույր ամուսին ունենալ։ Գինը բախեն ուշատապվեցավ, ամուսինի լեզուն կապվեցավ։ Մարդիկ գույրի խղճալով գավադային անորսացներուն։ Գինը սկսավ լալ, ամուսինը առանց իր գնոջ չեր հեռանար։ Գույրը թադավորին պացադրեց, որ ինք ու իր գինը իրենց էշով Բիտլիս կուքային, երբ էշը հանգարծ սկսավ համարիլ և այլևս տեղեն չէ շարժեր։ Ուր գեղուր հայտնվեցավ տղամարդը, որ ուզեց էշը հանդարտեցնել և իրենց հետ քաղաք երթալ։ Իսկ հետո փորձեց իշուն դիրանալ, հիմա էլ գինը ցերքեն առնել գուզե։ Գույրեն վերջ ամուսինը ինքսինք անիծելով պատմեց ճշմարտությունը։ Հետո գինը լալով պատմեց եղածը։ Թադավորը դեսավ, որ անոնց պատմածեն դժվար է գիտնալ, թե ով սուտ կխոսի, ուստի հրամայեց։ Տարեք և զիրենք առանցին սենյակներու մեջ թրեք։ Ուշադիր հետևեցեք անոնց, իսկ առավոտյան գզեկուցեք, թե ինչ տեսած եք։ Հրամանը անմիջապես կատարվեցավ։ Երբ գույրը սկաց, որ մինակ է, սկսավ ժպտիլ։ Հետո հորանչեց, մկանները ծկեց, բարեց ու ինքն իրեն ըսավ։ Էշի դեր թարցա, եթե գնոջնալ դիրանամ, գյանքը իմս կլա։ Ամուսինը թարձյալ գանի ձեր իր հիմարությունը, որ ուզեց օգնել գույրին։ Գինը անվերջ գուլար։ Առավոտյան այս փոլորի մասին զեկուցեցին թադավորին։ Թադավորը գույրը փանդ խրգեց։ Իսկ ամուսինն ու գինը իրենց իշուն հետ ուրախ զվարդ հեռացան։
բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտ իմ երգը նոր, բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտ իմ երգը նոր.